կազմակերպված ձևով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը զբաղված է այս նիստերը հետաձգելով, որպեսզի հասկանան, թե ինչ անեն։ Իրենք հասկանում են, որ դա իրենք վերածվում են ուրեմն ծառուցանակի առարկայի այս գործով։ Մենք հակընդդեմը հայց արդեն ներկայացել ենք ավելի քան 1 ամիս առաջ, իրանք ստացել էին այդ հակընդդեմ հայցադիմումը, ունեին հստակ ժամանակ ներկայացնելու պատասխան, պատրաստվելու, սակայն իրենք ասում եմ, զբաղված են ուրեմն դասական բարգա, մայմունությամբ։